Ուրեմն ընկերներ, մի սկսվի մեր այսօրվա վիդեոն, ես նախ եմ առաջարկում եմ շնորհակալություն հայտնել նրա համար, որ մեր ալիքը արդեն ունի 192,000 հայ ռեալ բաժանորդ։ Այդ թիվը մեզ համար շատ կարևոր է և դուք այնպես եք անում, որ մենք ամեն վիդեո նկարելուց նայելով բաժանորդների թվին ասենք, կարող է այսօր 2-ի անգամ։ Այ տենց է մտածում մեր թիմը, երբ որ տեսնում եմ միանգամից բաժանորդների աճը։ Նենց որ ընկերներ, խնդրում եմ, ստուգեք ներքևում, եթե մինչև հիմա բաժանորդագրվելու կնոպ կամ վառում եք կարմիր գույնով, իջեք և այն դարձրեք մոխրագույն։ Ամեն բաժանորդ ավելանալու հետ մեր մոտիվացիան էլ ավելանում մեկ լևելով, այսինքն նայեք, մի ֆոլո, երկու ֆոլո, 3, 4, 5, այ տենց մեր մոտիվացիան կամաց-կամաց բարձրանում է վերև, ու մեր մոտիվացիան կասի գագաթնակետին այն ժամանակ, երբ որ այս ալիքը հատի 200,000 բաժանորդը։ Ընկերներ, այս ամենը մենք անում ենք հատուկ ձեզ համար, հատուկ այդ թվի համար, որ մենք ասենք, որ մեր ալիքը բրատ ունի 200,000 բաժանորդ։ Բա 200,000 բաժանորդ, ու այդ ամենը հավատացեք կախված է ձեզանից, դրա համար եկեք այ մետ, այ խնդրում եմ, իջեք, մեր թիմին ուրախացրեք, ներքևում կա կարմիր գույնի գրով կա, սեղմեք նրա վրա, որ նա դառնա մոխրագույն, հասնենք վերջապես 200,000 բաժանորդ, այդ թվին մենք սպասում ենք, այս վերջին ինձ թվում է 6-7 ամսվա ընթացքում, ու այդ թիվը պետք է կատարվի վերջի վերջո։ Բան չի մնացել, շատ քիչ բան է մնացել, ու այդ շատ քիչ բանով դուք կարող եք մեզ նենց երջանկություն պարգևել։ Մինչև հիմա ովքեր նայում են մեր վիդեոները, 49.2%-ը դեռևս բաժանորդագրված չի ալիքին, ընկերներ, դա հավատացեք մեծ թիվ է, ու գոնե այդ 49.2%-ը դառնա 44.2%, ինձ թվում է մենք կասենք 200,000 բաժանորդ, այսինքն չի թվում, ես վստահ եմ։ Նենց որ ընկերներ, եկեք ստուգենք, թե այս վիդեոից հետո ինչքանով կփոխվի մեր բաժանորդների թիվը։ Հենց այս պահին, երբ որ մենք նկարում ենք այս վիդեոն, մենք ունենք 191,574 բաժանորդ։ Դուք իջեք, կարմիր կնոպ կան, սարքեք մոխրագույն, արդեն մյուս վիդեոմ ես կասեմ, թե ինչքան տարբերություն ենք մենք տվել։ Նաև չենք մոռանում լայքել վիդեոն, որտեղ լայքը մեզ օգնում է շուշուտ ռեկոմենդացիան գնենք, իսկ եթե ռեկոմենդացիան գնում, նոր մարդիկ գալիս են, դիտում են մեր վիդեոն, նաև են այս մասը, որտեղ ասում են բաժանորդագրվեք ալիքին, ու իրանք չեն բաժանորդագրում, ու մենք շուտ ենք ասում 200,000 բաժանորդ։ Շնորհակալություն, իսկ հիմա վիդեոն։ Բարևոր ինձ, ես եթե արդեն հրոն և դուք հենց հիմա դիտում եք մի վիդեո, որի անվանումն է «Ընտրիր ճիշտ սոսը, որ ողջ մնաս»։ Ուրեմն ընկերներ, ամեն վիդեո մեր օպերատորը դնելու է ինչ-որ մթերք այստեղ, դրանից հետո այդ մթերքի համար դնելու է նախատեսված սոս, օրինակ զգուշոնկա, կետչուպ, ըստե մայոնեզ, ըստե պանրային սոս, Յախ, գարչիցա։ Նայք, այստեղ դրվում է այդ մթերքի համար սոսը, այսինքն լավը, ու այստեղ դրվում է այդ մթերքի համար այն որ անտանելի համ տվող հակառակ սոս, ասենք խորված է, դրած դրվում է էսի, ու ասենք մատը դրվում է խորվածից զգուշոնկա։ Յախ, բայց մեջն է դրվում մետի բնականաբար։ Նայ, երկու տուփերը դրված է լինում, մթերքը ստեղ է դրված է լինում, մենք ընտրում ենք էսի թե էսի, օրինակ էսի ընտրեցի, դու էսի ընտրեցիր, բայց ինքը չունի ընկանում, տենում ենք ով առաջ ընտրում նոր, օքեյ, սյո, այսինքն այսօր մենք ուտելու ենք 8 տարբեր մթերքներ, դրանցից կեսը իմ ջոգիլով, շատ զզվելի է լինելու, կեսը շատ համով, հա, բայց նայես ինչ սոս հետ, օրինակ որը խնդրում եմ մայոնեզի հետ, աստված ջան, եթե մի քիչ ինձ սիրում ես, էսի չկցես, խնդրում եմ, խնդրում եմ, Արսենին տոր, ես կոնտակտի եմ ուժել, ասել եք հետ, Արսենին մի կոնտակտի եմ հելել ուժը, իսկ դու ընկերներ հենց հիմա կոմենտերում իջնում ես եւ գրում ես այ այս 5 սոուսներից ո՞ր սոուսն ես դու ամենաշատը սիրում, ինձ թվում է բոլորը սիրում են պոնրային սոուսը, դու ո՞րն ես սիրում, ես նայած ինչի հետ օրինակ լուբոյ բանի հետ, օրինակ ամենաշատ կեչուպը, կեչուպը, հա, ես էսի ատում եմ անգամ, ես ամենաշատը կսիրեմ պանրային սոուսը, բայց այտենց շատ չեմ սիրում, լուբոյ բանի հետ կարող ուտեմ պանրային սոուսը, ես արդեն ուզում եմ բերենք մեր առաջի պրիդմետը, ասա կբերենք, ասա կբերենք, բայց չեմ ամփերում, լուրջ ուզում եմ օրինակ մտ այս պանրի սոուսը, օրինակ քյոբոբ ֆրի ուտեմ, քյոբոբ ֆրի, քյոբոբ, ինչպես են մեր անցած վիդեոյում ինչ ֆրինուս պանրի սոուսը երում ոնց էր ուտում, որ անցած վիդեոյում այդ վիդեոն գիտես, այ ասեմ 90,000 դիտում ունի, նաև այն լայքերը որ ասել են երկրորդ մասի համար արդեն հավաքվել է, ժողովուրդ նենց որ այդ վիդեոյի երկրորդ մասը պիտի լինի, երկրորդ մասին սպասեք ու ավելի մեծ բյուջեով, իսկ հիմա ընկերներ առաջին ռաունդ դրվում այստեղ ապրանք եւ սրանք դասավորում են դուբերի մեջ, դե ինչ մեր մթերքը այ այստեղ է, ինձ թվում է այստեղ մարոլ է, մարոլ, մարոլ, մարոլ սոսով չես ամուրջինի, լավ, օքեյ, բացեմ, 3 2 1
Let them come with each other. Let them love. Ωχ! Ωχ! Λόβνο! Λόβνο! Ραμ! Ό,τι σπιτάζω τελικά! Ιαχ! Ιαχ! Λαβ Λουτσα, λαβ! Ή! Ζόγω πορτά! Ήραν σε σύρουμ! Ασέκ βορ χέρι! Ciao! Τούινα! Ιερέι! Ωραν ετσά μου βέλ, ωραν μη τσούμι μα πέραν! Ναι, ρουλέτε μες χάρα! Ζέγετ! Ζέγετ! Άισουνς, δάβαι, δάβαι! Ой, еси ени! Ени! Шедевр нелиц! Ара кътерицът берелю ем, ара кътерицът, ара еси! Ес са утелю ем. Лавец. Анзен карач! Те инч ен генен екро раунд! Он ем фирспос, ем стих инча! Ворен му... Ора, ем парисос, ворен мят! Лавец. Герек, готле. Герко, мек. Дозец, ай си... Хота! Хота, те са възпочатските. Хля, хля. Ай си кетчупов, кетчупов. Оля сила, най, ярсик, понит. Френел, един чай, лолик, о, лолик. Ай си понрис. Ари, ари, ари. Чингачу! Ей! Мене си ще Андрея, сериал? Че? Ха, лав, ха, че, че, ха. Че, ха? Ora love, ora kentuma. Yeah, yeah, ketchup, ketchup, ketchup. Bile neyim koninço, koninço. Ah, beres. Meram bunda canım. Yeah. Ora love, ah beres. Burger absos, çiğim asın. Ah, marulalara. Ne var? Ya. Küçük bak, tamam gel. Ընկերներ, ինձ թվում է բոլորը դել գիտեք արդեն StepX 100K-ի մասին, որովհետև մեր ալիքում նա բոլոր վիզիոների հովանավորն է։ Եթե կան մարդիկ, ովքեր չգիտեն, ասեմ, որ StepX 100-ում հեշտությամբ կարող եք գումար աշխատել։ Ուղղումը գտնում է նկարագրությունների բաժնում կայքի։ Բայց StepX 100-ը ունի շատ մեծ բոնուսային առաջարկներ, որոնց մասին իմանալուց հետո դուք միանգամից կմտեք, կգրանցվեք կայքում ու դրանից հետո կստանաք այդ բոնուսները մի քանի հեշտ քայլեր կատարելու արդյունք։ Ուրեմն նախ եւ առաջ StepX 100 կայքը ձեզ համար ունի շատ շահավետ մրցույթ։ Մրցույթում խաղարկվում է 10,000 ռուբլի։ Հաղթողները լինելու են 10-ը եւ այդ 10,000 ռուբլին բաժանվելու է 10 հոգու մեջ, այսինքն ամեն հաղթողը ստանալու է 1,000 ռուբլի։ Մրցույթին մասնակցելու համար ընդամենը պետք է բաժանորդագրվել StepX 100 կայքի վկանտակտի գրուպային, որի հղումը կգտնեք նկարագրությունների բաժնում, եւ այն post-ը, որը դուք տեսնում եք հենց հիմա ձեր էկրանին, ընդամենը լայքել։ Հաղթելու շանսերը շատ մեծ են, նենց որ բացմիտող քո հնարավորությունը։
մասնակցիր եւ հաղթողները բնականաբար որոշվելու են ռանդոմ ծրագրի օգնությամբ։ Իսկ հիմա շարունակենք մեր այսօրվա վիդեոն։ Նաեւ կոնկուրսը տևելու է մինչեւ ամսի 25-ը, այնպես որ ժամանակ չի մնացել։ Հասրա մասնակցել։ Որը սյուրտես կխորնես հետ կտամ։ Քա միատիկ եմ, չէ՞ գծում ցելյո հոճը մտելու։ Բացի, բացի նոր արա։ Ինչ որ գիրը դե ավելի վատնքած գուշոնք է։ Յախ, ներիկա եմ ջոգելով էր մեղքս։ Դա միատիկ եմ, չէ՞ գծում ուժեղ։ Օ՜։ Եվ վատտես դու կող ցելի ուտեմ։ Օ՜։ Դա ծորինք չի եղել։ Լավ, եթե ցելի ուտեմ նոր գխիր։ Հա։ Ես վեք ձեզ դասողություն։ Ձեզ ուատներ։ Յախք։ Հայքամ ապերատույին մանան դես տանվա բաներ։ Յախք։ Այլ ես կանով պրսենք։ Պեր։ Եսի ձեր խաս է զողոտ։ Ավոր չի սիրում արսին։ Սե դուր դեղը պիրոր։ Մես տող են։ Հասատ։ Բխիս աստրուժեղ սուր ձենեքով։ Անցեք երրորդ ռաունդ։ Դե ի՞նչ է գնել երրորդ ռաունդ։ Մենք այստեղ ունենք ինչ որ մթերք, երկու տարբեր սոս, բացի։ Ոխ, չէ։ Օրը խնդրում եմ մենակ զգուշոնքի հետ չէ։ Օրը խնդրում եմ մենակ զգուշոնքի հետ չէ։ Նայեք, լինչո։ Պապրիկայ ապե։ Օպը պապրիկայ բորի սոսը, ոխ։ Գնաց։ Չինգա չում։ Ոխ։ Այսի առաջին քայլը կատարած է դեպի լես ռիֆլյոնի պապրիկա։ Հիմա մնաց երկրորդ քայլը։ Արա ինձ գիտես միշտ եպ ինչը չքաշել։ Ինչը։ Բաժանորդների լայք։ Այ հենց իրանք լայքել են, ես ճիշտ ընտրություն եմ կատարել։ Դե հենց հիմա ինչ եք լայքեք։ Հələ ժողովուրդ կենտրոնանում ենք։ Մինչև 6-ը հաշվում եմ, հենց 6-ին սխում եք, ես ճիշտ ասում եմ։ Գնացինք։ Փոքրացրեք։ 1 2 3 4 5 6 Я զգուշամ կոմլես ռիֆլոնի Պո ժողովուրդ տեսակ լայքերը միշտ ընկերներ օգնում են այս վատ իրավիճակներում։ Նայեք, ձեր երազանքի մասին մտածում եք, լայքը դնում եք ու ձեր երազանքը կատարվում է։ Նայեք, դուք լայքեցիք, իմ երազանքը կատարվեց։ Ես ռիֆլյոնի չիպս ուտում եմ։ Պորիսոսը, որը չի ջոգել, որ պանիրն այսի։ Յախ, գնացել է, գնացել է։ Ողջարողջ։ Ողջարողջ։ Բարձր չանի մեծությունից արդեն հասկանալի այն զզվելի ենքը։ Հայքա, հայքա։ Որը ես գիտես ինչ եմ ամենաշատը սպասում։ Ֆրի։ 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 Քեչուպով կոմպորիսուս։ Օրը։ Բացի ես անգամ դու բացի փոքր ձեռը խելով ընդնի։ Ճարի դե օտոս գում ես, չէ՞ ֆրի ես նաստով։ Չէ, չէ, ֆրի ա։ Էս ռաունդ ֆրի չի։ Հարմար։ Ոստետ։ Հարմար։ Ձեր սկսես։ Մենասեք հարմար։ Բա շոկոլադը որ ես փիչի։ Օկի, կե։ Բրնա յորը, շոկոլադը միշտեղը։ Դայա սա 1-2։ Ախարա, խնդրում եմ։ Բարիսոս, նարա, արա գարտիցային դնել էլի էլի է։ Զգուշոնկա, զգուշոնկա, կրկին զգուշոնկա։ Պարտադիր չի՞ չէ սաղ ուտեմ։ Սաղ, սաղ։ Ոնց է բուրգերը։ Ուհ, սող չկերոջ։ Այդտենց բան եմ ես լսել, ինչ որ չգիտեմ։ Ե, ե, ծեփ, գծելով եմ ուտում։ Չէ՞ տքսում այդքան, այդ ի՞նչ է։ Էսի կծեմ, հետո էլի լցեմ։ Հա, կարո՞ս։ Տոշնյա ախպեր։ Չեն տես, սխցնենք եթե։ Մենակ է տարբերակով։ Ահա հայդի։ Հա՞։ Ես չեմ կարող։ Լուրջ։ Լուրջ շատ ոտնա։ Ես գիտեի իզի արա։ Զենքը ստուր։ Ներս գամ, ես կոմոց, կոմոց։
Տամ քեզ։ Ոյ, ես գոցեսի ոնց։ Այն է, ինձ դեմիտ գումբ, հետո էխոն։ Դե ինչ 5-րդ ռաունդ։ Բաց։ Լավ, բաց, շատ եմ սիրում ես։ Ես զգուշոնկով ու գորջ ծավը լի կխպրը, կոմպորի սոսով եղկ! Ընդրի! Ալա, բարնիները բարնի բոշի բանով չարջի ուտել արա, ալա բալանիցա, դուսկա բանիցա, էգի վիտաչո, պալանչո, չո, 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 պալանչո. Եա! Արա, ստենա եք մի հատ։ Իյաղ։ Ես հիվան ժամանը կասնս պզասնս մի անգամից կտազրս, եթե իմանաս երկրորդ կրուգ էլ եմ պզասնելու։ Հրո ճան, որը խոզ ես։ Թե ասա։ Հիմա զգանք եսի։ Ունց որ հավից ու երտարդիկ։ Հիկա։ Հահա, դոշկա։ Քտիս կպավ, եղ գիլի։ Հորս գում եմ ընգիր այդ վատ համա։ Սա բերանը պակ եմ։ Ոսուս կտի եմ։ Հորս շատ վատն էլ, աղպեր սա ինձ վատ բատ դակումը չս կիրատրլի։ Ու եսը չէ կերը։ Իրեք, երկու, մեկ, սպասի չանես։ Կինո, պատերազ։ Մատիկ աստում են, այն այն։ World of Shift, չգետ եմ մտեր։ Ասեք հաջոք ռաունդին։ Դե ինչ ընկեն էր նախավերջին ռաունդ, մենք ունենք երկու սոս, մենք ունենք մի հոտերք։ Գարսիզան չլի մենակ, խնդրում եմ էտի։ Երկու, մեկ։ Ոնց կուտեմ ես քեզ հենց հիմա։ Բայ, Բորիսուս։ Արի։ Տակ։ Էյ։ Ասում եմ ես դեպի ձախինը լավնա։ Նայմ ինչ տա։ Զգուշոն գինայն։ Վող, հալում նատ, հալը։ Ասում հանվա։ Թե։ Արա ես մի կծիկով պրծսնենք, մի հատ կծում ու սյո, ծելի չուտամ, հե՞։ Սաք, բավի, տաղայա։ Հայլ արա, թե չես խաճապոր են ծելի զգուշանքով, ասա գնեք սվեի արի մետը սիրեմ։ Պամ թելի խոզ։ Նա բախվեր, իրեք, ոյ, տակն է հիմա կսվավ, իրեք երկու մեկ։ Հոմու որվա։ Հում։ Իրս ինչ համակալի։ Լավ են, ամինը թանգնոս խմորի համնակալի։ Լավա։ Մետ խնձում եմ, փորձեք ընդամենի, թետև զգուշակալ եսեք, հաճը պուրի ուրա ու կերեք, կզարմանեք։ Անցան կարատ։ Դրից վերջին ռաունդ։ Ուրեմն, այսի օրը շատ համով ուրեիս պիտի լինի։ Սպասի ես ուպաց վերջին ռաունդը։ Սպաց։ Ասի ինչ ամեջ։ Դրի կորոշկի։ Վաֆրի ու կարա ասենք լինի մայոնեզ կամ մոնոնեղ։ Մոնոնեղ։ Արստե, չինգոչունք։ Մոնոտը մոսիր կրելով։ Կարում եմ ես ճիշտը չեմ հտրում ամերք։ Ոյնակ դու ենց մաքում հտրում գրի վերջին ռաունդը, որը կնդրեիր, աշինը թե ձախինը, դու որը կնդրեիր, հելո։ Ես կնդրեի աչինը։ Աչինը դու որը կնդրեիր։ Աչինը։ Հատես ես ոգել։ Դրա համար եկեք ես մեկալում ձախինը, եթե ես ես աչինը։
ճիշտ են ասում արա, լավ արա, ստեր արա, ես քեզ չու պատում եմ, արա երա ճան, ես քեզ խիչ եմ լսում այ աղբեր, ող, այդ էլ հենց գուշոնքով երև այդ եմ, հա? Կներիկա, փորս սավմարդ է, ժաստավիտով ուտասում ես, ես վիտյոներ ես չեմ սիրում, դու ոլը կոմենտրում գրի, սիրում ես ուտելու կապած վիտյոներով, յախք, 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 անգես, յախք, յախք, Finali met. Finali round, ha? Virtual round, ha? Yok. Orası o menü ujeğ ne denge? Orası şat ujeğ. Hello Xosa. Visa TV team I sense. Բայց գիտես, չէ՞, մարդիկ ասում են, որ եսի խփում ես կաթում կտաղանդ տրակի։ Հա? Հա։ Արի մատ ուժեղ փորձեմ։ Լավ է։ Ուրեմն ընկերներս, քանով ավարտում ենք մեր այսօր, հետո քսքիր ուտելու վիդեոն, ձեր սիրած կոնտենտն է։ Ուտել, մենք էլ ուտում ենք, ախպեր ջան։ Այսօրվա մեր վիդեոն ինչ չդզեց երկը, որտեղ շատ վատ բան էր, կենա մանան է խորինակ։ Յախնի, օր աստված էսօր կար, աստված կա։ Այսքանով ավարտում ենք ընկերներ, դուք ուտեր Արսենը, հե, ժոն, լայքեք վիդեոն, բաժանորդակրվեք ալիքին եւ կոմենտներում գրեք թե ինչ վիդեոներ կցանկանաք տեսնել։ Օրինակ բաղիջի մի սոր։ Всё, es kanova vortsmen station. Gani bank. Bye bye. Stepix haul gai khov mgt men nakachne bashan mrtsuti masin ch masnatsek 10000 rubli khagartum 10 hokum mech 1000 rubli. Nerkhevum en hokumner. Mrtek et post e like ek, podpiska tvek u masnatsek. Shayk. Пока.